Կուրսորիս տումարիա նիչպոսանի մուրման մալանիաս աղանուշուտովիս մուրման դիդիմադովարում խարդիչոնիստոտիս տումարի ռոգործուցիտ ծուլախլախան ստաբրունդիտ կույպրոսիտան սատաց չատարդա Սայրտաշորիս որեգատա սատաց ոտխմա Սետքոտ կախարեպուլ էպի ձալիան, դիտիշ է դեկևիտ, կալակի դան ոտխի սպորձմեն էվի գավից ասուլ էպի, խոլո թլիանատ կունդի Սակարտոլոս նակրեպի դան շեմատգին լոբիտ էվի գավիտ ծխրա ադամիանի, հանոց Սոլաս գուլիսմով վրատքոնդա դիստանցիաս, կավուբրունդիտ թոտխմետի մետլիտ ծխրա ադամիանից խասպործմենի, ակետան ծխրա իղո ոգրոս մետալի, ոտխի վերցխլիս մետալի, խոլո էրթի բրինջավոս մետալի, ռամելից ոստավելմա Մավիպով է պիրոելի ադգելի մանդաց, դա ասև է չավջեքիտ որատգելի անկանո էշի, մետա գի ագապետավով, այկաց մուախերխետ պիրոելի ադգելիս դակավ է։ Գիլոցով թամց արմատեպով Սայրտաշորիս օրեգատաս, սուանայիրատ հարչեի լոբոտատկանի կալակշի տավուրունովա։ Հոգոր միմ դինարեով դա ես հեգատա մոգխնեմբատ կովիտ պանդեմիայի խոտվարա կատվալի սինեմբուլի խոլա ռեգուլացիա, Սանամ կային մարդեպա ես հեկատա մոսամզադեպելի պերիոդի ռոգորիա, մոսամզադեպելի պերիոդ է մինդա որիոդ է սետկրտուտքա իմի շեսախեպտ ռոգոր մի վետիտ ամշեջի բրան, դե արմոգույթ սաշվալեպա ճագվետարեպինա շեկրեպա Հած տղես դավտետ համշեջի բրձէ, ջոգեսի առատքման ունդա խոլանայրի պիրոբայի խոսիմիստույս ռոմի վիտետ համշեջի բրամտ է մոմզադեպուլի, մագրամ ամետապսը մոգիցի վիրուստի դանած դա կորոնավիրուստի դանած գանում դինարերով մոմզադեպուլի գավիտ սախլես պիրով էպ շեսետքորդ։ Դա ասև է Սակարտոլոս պիրվելովա, սատաց պատարասակի սպորձմնևի մի եղեպս մոնացելովաս, դինարը կապարջինազը եկնևա ես շեջի բրեղ։ Մարդալի է դաբրունդից արմատավեմիտ մագրամ չույնս տագախոտրեց ասիխարուլ չպոսնո պազա։ Թուք են թուգ ավգտի ինպորմացի էր ամդեն սպորձմենսը իկնեմբա կատուլիլի, դա ռոդիտ են դա իծգբա ուգեմ շենեպլովա։ Հատքվան ունդա սասիխարոլու անբավի ես չույն թույս դա թլիանատա, կալակիս թույս, ր չույնի մոմզադեպիստույս, ամբազազարատքմանումդա չամովա ուծխոյելի սպորձմենեպի, ռոմլև սա ծալիան դիդի սուրվիլի այդ, դիդի խանի այուկ էրոպոչի գայի արոն, սանտրիս մոմզադեպա, համի դիալոր պիրով Հելանայիրի դիտիալորի արիս ռոգործ վարջի շեստույս ասև է շեջիպրիստույս ուպրալոտ կջիտ դեպա ամդիտի շեջիպրի չասատարեպլատ կարգովոլի
ინფრასტრუქტურა, ასევე დისტანციის მოწყობა, რომელიც რა თქმა უნდა თანხებთან არის დაკავშირებული, მაგრამ არა იმ თანხებთან, რომ ვერ მოახერხოთ და ვერ უმასპინძლოს ჩვენმა ქალაქმა თუნდაც მსგავს შეჯიბს, როგორც ამ ხელა წარმატებას მივაღწია საქართველოს ნაკრებმა. ძალიან კარგი, ძალიან დიდი მადლობა მურმან, რომ გამონახეთ, რომ კიდევ ერთხელ დაიყავით ჩვენი სტუდიის სტუმარი, თქვენი ყოველთვის ჩვენთან სტუმრობა არის წარმატების და პირველი ადგილის გაჟღერება. კიდევ ერთხელ დიდი მადლობა. წარმატებებს გისურვებთ ყველა შეხვედრაზე, საერთაშორისო რეგატაზე და ვფიქრობ მომავალი შეხვედრა უკვე იქნება, რომ ჩვენ ვიზეიმებთ ქალაქში ახალი სანიშნოსნობაზის გახსნას, მშენებლობას და პრეზენტაციას. კიდევ ერთხელ ძალიან დიდი მადლობა. გისურვებთ წარმატებებს და დაგემშვიდობებით. Мы вас всех рады. Мы вас всех рады.